Բարև ձեզ հարգելի օուն քնդիրներ, համացանցում մեզ հետ է ողջտատեր երեւիում ռադիոլուրի հյուրասրահն է ստուդիայում Հասմիկ Մարտիրոսյանը։ Եվ այսօր հետաքրքիր մի թեմայի ենք անդրադառնալու՝ Տավուշյան զարգացումներից հետո ադրբեջանցիները սադրանքների գնացին երրորդ երկրներում, մասնավորապես բոլորըտեք Խաչատեգյակ Մոսկվայում սկսվեց հայկական ցյուղ մայրքի նկատմամբ այսպես ասած ակցիա, մասնավորապես Իրանի ակցիան եւ հայկական Իրանը չէին ընդունու ներքին որոշումների արդյունքում լուսում կտա գտնվեց այսօր փորձենք տեղեկանալ ինչ պատկեր ունենք կապենք հաստատել Armtorg ընկերության գլխավոր տնօրեն Ալեքսանդր Բաբյանի հետ, որը բնակվում է Մոսկվայում եւ գործունեություն է իրականացնում Մոսկվայում եւ էքսպորտ Արմենիա փորձագետների ասոցիացիայի համահիմնադիր Էմիլ Ստեփանյանի հետ, որը շատ خاذատեղյակ է արտահանման խնդիրների հետ կապված։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալություն ժամանակ գտակ մեզ հյուրընկալել եւ պատասխանել մեր հարցերին Պամ բաբայան Երևի թե սկսենք Ձեզանից Ձեզ Մոսկվայում եկ բնակվում շատ ավելի քաջատեղյակ եք ներքին խնդիրներին այսօր ինչ պատկեր ունենք հայական յուղ մթերքները իրացվում են այն ֆուդսիթիում որը այդ օրերին տավուշյան թեժ մարտերի ժամանակ թույլ չտրվեց ղեկավարների կողմից, սեփականաներ տերերի կողմից իրացվել։ Այո, այսօր դրոչան փուլսիցին, հայկական ապրանքները տերեր ունենում եւ իstmա այդ հարցանան հելա եւ փակվելա մեծ ակցիայից հետո, որը կազմակերպել են բոլոր հայերը միանալուց իրար եւ լավ արդյունք ունեցանք։ Ռուսաստանի դաշնությունում ծիրանը ավելի լայն տարածվեց ավելի ասում էին թե լավագույն PR-ն էր սա հայկական ծիրանի մասով բայց խնդիրները այս դեպքում լուծվեցին թե ոչ Գիտեք ոնց դե այս ամادرիցս պրոբլեմ քենք տենում sense ասեմ ե հնարավոր կա հлле ինչ որ խնդիրներ, կարող է ինչ որ խնդիրներ ավտոմեքենաների հետ, որոնք համար են փոխուցիթի մտելուց եղել, կարող է այդպես բանկա, որտեղպես ենք լուսում ենք որ ինչ որ այդպես խնդիրներ մնացելա, ես շնորհակալությամբ ց села մենք խնդիր չենք տնում, որ ինչ որ կա ռոբլեմ եւ կամ ինչ որ խնդիր նույն դեպի ըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը դвой дом խաղումները որոնք էլիա դաց արեցին այդ խնդիրն էլ է լուծված դրա համար իstmա ամեն ինչ նորմալ է լուծվում ռուսաստանում բացադրեցի որ էլ այս հարցը չի կարելի ունենալ ស្տեր ռուսաստանում Շատ լավ, պարոն Ստեփանյան, դուք արտահանողների հետ շփումներ ունեք։ Խնդիրը ըստ ձեզ կարկավորվել է, թե ոչ։ Հիմա տենց ակտուալ չի, փոցիցիումել, դուրսնել, ներցնել, վաճառքը իրականացվում է, բայց իհարկե դա ժամանակավոր բնույթ ա կգրում, ա յուրական ջուր պահին կարող է ամենից քրքին փոխվել։ Ամեն դեպքում այդ նույնիսկ այն բան ձեռներեսները որոնք մնացել են footcity-ում նրանք հիմա մեր տեղեկությամբ ձեռնարկում են միջոցներ որเปսի ասենք շուկայական բողտայում կամ այլ բաներում վաճառակետերում մեր տոնավաճառներում երկրորդ սկսեն կամած կամաց տեղափոխման process-ը թեպետ ես ձեզ ասեմ որ footcity-ի տնօրինությունը շատ ուրախadir է նրանց կատմամբ <skrisa> ա, կանչում է զրուցում է անհանգստացածնող չի եղել։ Նրանք էլ մտածում են, որ պեսի դուրս չգան, բայց իհարկե այդ ոչ ասած կոտրած մասը չես կարող կպցնել ու արդեն մեរոնք դոշման իրենց Այո, գտնում են այլ entrank-ային տարբերակներ։ Եվ այլ entrank-ային տարբերակներից գործարարները առաջարկեցին պետության կողմից զրույցներ յեղան, բայց որոշում չկայացվեց։ Հայկական միասնական շուկա գվորոշվի ստեղծել թե ինչ։ Ինչ տարբերակներ են քննարկվում, պարոն Բաբայան, ունե՞ք արդեն իսկ զրույցներ, որոնք ամբողջացել են այս ընթացքում։ Մեր դեսպանատունը Մոսկվայում փորձեց միջամտել Ռուսաստանի ներքին խողովակներով այո դեպանատունը աճացում է այսօվ դուրչանք ու շատ լավ ձևով բոլոր հայ գործարարներին եւ մենք էլ տենց միտքենք մշակում որ միացնել հայ ռուսաստանն ու վաճարթերը ինչ որ մի ստրուկտուրայմեջ sense ասել բայց դա լուրջ խնդրեմա ու լուրջ հարց է դրան պետք է ողջույն, դրսավել, քննարկել, հասկանալ թե ինչ ձև դա պետք язնի։ Դրանով ես օգտավծում սպառնանք, մի քանի անգամ հավակսել ենք, մեր դեսպանը մեզի հավաքելա, խոսացել ենք այդ հարցով, մեզ ինքն էվիլի հետել ենք խոսացել այդ հարցով, որ եւ Հայաստանում էլ պետք դրանով զբաղվել, մենք պետք ունենանք շատ լուրջ եւ մեծ ցրուկտուրա, որը կարող պահպանի բոլոր կարգերը եւ կանոնները այդ բիզնեսի այդտեղն է, որը ձեզ ամբողջությամբ լուր շարցա, որովհետև ասեմ, որ Ռուսաստանում միջև այսօրս, այս վերջի 2 տարի դաժմենք ճունայնք, ա՝ տորք բ៉երից, ոսումեմ, որը միջև լինի միջև այդպես զբաղվել այդ հարցերով, դüştենք այսօրը այդպես լավ ճունայնք, դրա համար լավ կներդրանով կառավարությունն է միանար, մեզի ու Գորցին իրագեց լուսենք այդ հարցերը, որ sense էլ արդ քնքի առած չկանգնի։ Կարող ենք որոշակի փակագծեր ցեր բացել այդ յենթակառուցվածքի այն մասով, որ քննարկում է անցկացվել։ Դա ի՞նչ է իրենից յենթադրում։ Եթե դուք գիտեք, պարոն Ստեփանյան, խնդրեմ, ցանկացած լուր, որ նաև որ ասեցիք, առաջարկել եք կառավարությանը իրենց մասնակցությունն էլ ունենան, քաղաքականությունը, այսինքան պետք է մշակվի այդ մասով։ Ես գիտեմ, որ էկոնոմիկայի փողնախարարը ը գواتերցյան գծով բանակցություններ ունեց է ունեցել դեսպանատան եւ այդ շոկովի փուց նո այդ հայ բիզնեսմենների հետ մոսկվայում հա ու ինչ որ դրամատրել են հայ բիզնեսմենները տարածքներ ժամանակավորապես ու պայմանավորացյուն ձեռբերել այդ ագայում քննարկել պետական մասնակցության այդ մասը այսինքն առանցությունները դեր դեր ընդաձկում են դեր պետքա ձևաչափ հասկանան եւալ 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 եւ ինչ ժամկետների մասին է խոսքը մինչեւ հասկանան եւ աստված մի արասեն նման խնդիր նորից չունենանք եւ 6 ամսվա մասին եր խոսքը ժամանակավորի հետո արդեն որոշում կկայացնեն պետք է ժամանակել պետք է հասկանալ թե արդյոք այ այդ արտահանողները գնում են ոնց են հարմարվում հաշկվի բություն հարմարա այնտեղ հարմար չի այդ ամեն ինչը պետք է հասկանան ու միասին աշխատեն։ Իրենք ինչպես կպայմանավորվեն, արդեն ժամանակացույց կտա։ Հարմարությունները ի նկատի ունեք տարածքային առումով, գնային առումով, առաջարկվող առաջարկությունների Որո՞նք առումներով։ Տեսեք, մենք որ հետ գնանք, հա, այդ հարցին։ Ինչի են հայերը ընտրել Հենց Ֆուցիցին, ասենք։ Ահա հայերը չեն ներ Ֆուցիցին, որովհետեւ Ֆուցիցին ինքը ադրբեջանական է։ Հայերը ընդրել են Ֆուցիցին, որովհետեւ ինքը զրոից կառուցած գրագետ, ինքնակառուցվածքներով, սպասակман կulturայով, անվտանգության բարձր համակարգերով, ես շատ լավ բաներ եմ լսել, որ շատ հագիստ է զգում իրեն թե բիզնեսմենը, որը թե վաճառողը, թե գնորդը, ամեն ինչը վերահսկվում է շատ խիստ կանոնակարգեր կան, պատժում են, բայց ի վերջո շատ հանգիստ են զգում իրեն ու ամեն նույնիսկ Երևանից կարող ես փոցիցի Թորեկան Միքանի Բեռնատար դադարել, բանանել, ու ստեղծված են պայմաններ, հա ու ինչի՞ բանա Շոկովի փոցը պետքա կամ Շոկե յուրաքանչյուր հարթակ որը ստեղծվում է, պետքա սկզբից ստեղծվի հարմարության եւ ճիշտ բիզնեսի առումով հետո նոր մեջը մենք հայկական ազգային եւ տենց բաներ մտցնենք։ Ա կան մեր քաղաքացիներից, որ գնացել են շոլկոպի, նո իրենք էքսպորտ Արմենիա, մենք կապեր ունենք, գրում են, հա, գնացինք, մենք խապեցինք երկու անգամ, մենք հիաստափեցինք, ոչ մեկին էլ խորդ չենք տա, բիզնեսմենը բողոքում է, ասում է գնացինք առաջի օրը նորմալ է, երկրորդ օրը այսքան փոխ հավաքվենք, ինչ որ մի բան առնենք, այնքան փոխ հավաքվենք։ Նու մի գոցե դժգոհ էին, հա՞։ Հասկանում եք, եթե այդպիսի բաները չշտկվի, եթե մենք նպատակ չդրենք դառնալ ֆուցիցից, օրինակ էլ ասում ֆուցիցից, մրցակցից, ավելի ուժեղ եւ գրագետ, 10 հարթակեր ծեղծվի, նրանք չեն աշխատելու։ 1-2 անգամ կգնան, ու հետո էլ չի ընգնա։ Մարդ չի մտնել Oaxaca։ Ես ուզում եմ ասեմ, դա պետքա լուսումը պետքա տտրվի ավելի գրագետ եւ մրցակցային։ Երկու շանքներով, երկու խոսք էլ ասեմ, գիտեք, ես մենակ Իբանի հետ համաձայն չեմ, այսօրվա դրությամբ ֆուտսիտի դա ամենակարևորը, որ ինքը միակն է ու ամենամեծ Ռուսաստանի օպտովի բազանա, որտեղից վաճառվումա ըը fresh apron-ը։ Որ լուր աշխարհից եկած Ռուսաստան։ Ու դա կենտրոնն է։ Ինչ ուզում են այսօր, ով ուզում է, ի՞նչ անի, բայց ինքը նման տեղ չի ունենալու մոտակա տարիներին, հավատացեք, ապրելով Ռուսաստան եւ Մոսկվայից կարամ սա տալ ասեմ, որ այդտենց էլ է, որ Դելի, ցանկացած է, 2-3 տարին ինքը չի ելնել։ Դրա համար ստեղ ավելի ավելի ճիշտ է, որ հարցը մի քիչ ուրիշ ձև լույս տվի ոչ թե ասովադրությամբ յ любоի արտանողը հայաստանում կարա գնա իրաուզած փաշապկեն ու ինքը ստանա խոսքի նույն կոմֆորտը եւալի եւալի բայց դրանից վաճարքը չի ավելանա իր։ Դիա վաճարքը կփոքասի։ Իսկ միակ տեղը դա փուցիտին է այսօր որը կարա կարա վաճարվի այն աբիոմը որը ասովադրությամբ կա դรามար նպատակը մի քիչ ավելի շատ քաղաքական է ու այդտենց հարցը լուծել, որ այդտենց խնդիր չլինի, որ մենք գարանտիա ունենանք, որ մեր հայ ժողովուրդը գարանտիա ունենա, հայ գործարարները գարանտիա ունենան ֆուցիտի գալուց, որ այդտենց հարցի ընդհանգ լինեն, լինեն տանը այդտենց հարցը ոնց որ ստացամ վերջը, վերջը։ Այո։ ᯅայո։ ᯅայո, բայց ասեմ, որ ֆուցիտին երկար տարիներ է եկել դրան։ Եկել է այդ աշխատանքով Ու եթե մենք ուզում ենք 3 տարի հետո երկրորդ փուցիցի լինի, բայց լինի հայկական, մենք պետք է այդ ճանապարհով գնանք, այսինքն փուցիցին չի ինգել վերևից ինչ-որ մի բան ճարագություն ստացե, ուղակի գրագետ մենեջմենթով եւ ցաներով մենք էլ պետքա է, էլի պետք ձգտենք միայն այն չի որ սեղան աթորը դրեցինք ու վերջ։ Պետք է հետեւենք, որ մարդկանց չխափեն, որ մարդիկ հաճույքով գնան այնտեղ, հասկանում եք, այդ սերվիզի առումով, հա այսօր բիզնեսին վերաբերալ այդ այդ մոտեցումները պետք է անպայման ու մենք դառնանք 3 տարի հետո ফুցիցիալ եւ եր մնացածնել այսինքն այդ մեկ միասնական շուկա ունենալու համար այսօր քայլեր արվում են մնում են ներքին մենեջմենտի հարցերը կարգավորվի թեկուզ վաղ ապագայում ունենալու նմանօրինակ շուկա իրացման շուկա գիտեք քայլեր արվում է բայց կլինի թե չէ, ասենք ես այսօր վստահ չեմ, միչև տարվա վերջ ինչ-որ նորություն կլինի թե չէ, կամ մի տարուց ինչ-որ նորություն կլինի թե չէ։ Փետրվար-մարտ ամիսներին շատ լավ դրամաշնորհային ցրագիր կար արտահանման վերաբերյալ ու վստահ ենք, որ հունիսին մենք արդյունք ենք ունենալու։ Հիմա ասենք սեպտեմբերն է գալիս։ Հասկանում եք, արդյունք չկա, ինչ-որ հետաձգումներ դրա մասում միշտ աշխատանքներ տարվում են ես որ հետևում եմ բայց ոչ միշտ են այդ աշխատանքները արագ տարվում թույլատրելի նույնիսկ արագ անհասկանալի շատ երևի շատ է ինչա բայց ձգձգվում զգ է դեռամար ես վստահ չեմ որ մեկ նույնիսկ մի տարի հետո Ինչ որ նորություն կունենա։ Այսինքն այս բահի դրությամբ Kauffut City-ն, որը շարունակում է հայկական ապրանքներ ընդունել, այո, պարոն Բաբայան, թեկուզ տարբեր ներքին Ա, հնարքներով այդ շուկան հայկական ապրանքներ ընդունում է։ Ա, Համարներ փոխելով նշեցիք, բայց ի՞նչ դա դա է։ Դա ինչ որ է تنس բաներ, որը լսում ենք parzasel, մենք չենք, մենք չենք վաճառում ապրանք Kauffut City-ջին, որը վստահ զի ասեմ, բայց այսօր դրությամբ հայկական ապրանք Kauffut City-ջին կա, մեր աչքերով տեսնում ենք առնում ենք եւ այնս խնդիր չկա այս օրադրությամբ, մենք այտենս խնդիր չունենք։ Շատ լավ, այստեղծված իրավիճակից հետո ըստ ձեզ ինչպե՞ս է աշխատում արտադրող, արտահանող իրացնող կապը։ Կան արդյոք խնդիրներ, միջամտություն, որ պետք է այդ ուղությամբ, ինչպե՞ս է ս կովիդի պայմաններում նաեւ աշխատում։ Ես կարծում եմ, որ առանձնապես բան չի փոխվել ամենաշկզբանն ունեցանք այդ խնդիրները բանի Բեռնափոխի դերման Վրաստանի հետ կապած, բայց մեծ հաշվով, մեծ հաշվով այդ արտադրող, արտահանող վաճառող կապը մնացել է նույնը։ Ոստեղ կապ չունի ոչ այդ բանի հետ, Տաուշյանների հետ, որ Տաուշյանների հետ ընդհանուր ընդհանուր առմամբ մնացել է նույնը։ Ա, աշխատում ենք ու պետք է որ արտահանումը շատացնենք։ Օ ալիկի բաբայան իհարկե որ շատացնում ենք։ Այո, այո։ Ո՞նց է այս շրջանում արտահանումը շատացել է, պան Բաբայան։ Ոնե՞ք նման թվերներ։ Այո, մենք տարինց տարի 100-ավոր տոկոսերով շատացնում ենք արտահանումը Հայաստանից։ Ինձ ասեմ, մենք այսօր վերջությամբ արդեն զբաղացնում ենք լուրջ 9% ռուսական շուկայում, ռուսական ցանցերի շուկայում ինքնumaնա դاومնակար որնա որտեղով շուկայական սպարմակետը ամենահետաքրիր ապրանքների համար ու բիզնեսի համար դար ռուսաստանի ցանցերն են։ Եվ մենք այսօր շատ 6% ունենք արդեն։ Covid-ը չխանգարեց, պարոն Բաբայան։ Գիտեք ոնց նայած ապրանքوں Covid-ը դաժե օկնեց։ 60 եթե ամառները վաճառքան գնումա այս տարի ինքը շատ շատ մտածածա որովհետեւ ավելի բացածա բացա, որովհետեւ Ռուսաստանի ժողովուրդը մնաց Ռուսաստանում այս տարի շատ քիչ մարդ կնաթան հայստանալու դրա համար ավելի մեծ վաճարկում ենցանք դրա համար ի՞նչ ո՞նց ինչոր միտեղ օկնել, ինչոր միտեղ կարող ունեցած ինչոր խնդիրներ, բայց մենք այսօր գոհ ենք։ Պամբաբայ, բայց ունեք այն ապրանքների այ խումբը, որոնք ավելի արագ է իրացվում ռուսական շուկայում եւ ռուս բարողի կողմից ավելի լավ է ընդունվում։ Կարող եք այդպես առանցնացած ասել։ Դե գիտեք, ոչ երևի դա աբիոմներով պիտի իstmə emile կունենա, այսովածությամբ ինչա Հայաստանում վաճառվում ը գրուպաներով, որը ապրանքներ գնալուի, չէ՞, իսկ ո՞նք է երևի առաջնահերթ դա եթե վեկալել կըլոր տարին դա պահածնա եւ գինիները, այսովհած դուք ասեցիք գինիները, որտեղ իրանք տարից տարի հավաքում են, այս դուք Հայաստանը Հայաստանի գինիները ունեցան ավելի լավ սպառում, այդտեղ որտեւի իչքան ռուսաստանի տուրիստ գնա շատ հայաստան այդքան հայսկական գինին ավելի շատ կար важ արի ռուսաստանում դա ի՞նչ գոհ արդեն այդ ֆորմուլան մենք հասկացանք էմի ջան ասա գրուպաներով է հա մյանիշանակ դա սնունդն է սնունդ խմիճք պահածներ պանիր 90% հայաստանից պանիրը գնում է ռուսաստան 70% գինի ռուսաստան ընդհանուր հայաստանի մշակված արտադրանքի 40% է, իսկ մոտ 50%-ը գնում է գնում է ռուսաստան։ Ում է այդ մասով ռուսաստանին ասելով մեծ մեծ մասով ռասնադարի շրջանը ռաստով եւ մոսկվա թեպետ 시բիրում դեռ ծայր անցայացի աչելու դեղեր կան շուկան ընդլայնելու chance-ը։ Անտանուր, անտանուր, ընդանուր ասեմ, էլի այսպես։ Այդ թան ու մտային ոլորտներ, երբոր Covid-ից առաջ պետք է աճի 500%, իսկ Covid-ի ժամանակ 200%։ Բայց ինքը պետք է աճի։ Որովհետեւ էլ եմ ասում, անց այնաց իր հնարավորություններ աճելու։ Կարևորը Հայաստանում հացեն ապրանք սարքել եւ ստեղծել նոր բրենդեր, նոր product-ներ, որոնք կարելի է վաճառել։ Այո, դա էլ է մեծ խնդիր, որտեւ Հայաստանի հումքային այդ բազան եւ արտադրական այդ բաները, տեխնոլոգիաները դեռեւս ավելի հետ են, քան արտահանման հնարավորությունները։ Շատ շատ հաճախ ունենում են քանակների հարցեր։ Քանակների ստաբիլ ворակի հարցեր, ստաբիլ ворակի, քանակի տեխնոլոգիաների, մարքեթինգի, շատ ուժի հարցեր, պատեթավորման շատ ուժի հարցեր։ Թե չէ արտահանման շուկան ահռելի հնարավորություն ունի։ Իսկ այդ հարցերը, պարոն Ստեփանյան, բարձյացայինվել է, թե կուզ համապատասխան այրերի հետ քննարկվել, այն որ սեմինարների միջոցով մարքանց տեղյակ ողալ, այսինչ, այսինչ ապրանքներ ունենալու դեպքում, լավ փաթեթավորելու դեպքում, ճիշտ ներկայացնելու դեպքում հնարավորություն կունենանք նոր շուկաներ բացել։ Կամ նման ա, քայլեր։ Դե, տեսեք, Expert Armenia-ն մեր ասոցիացիան ունի Facebook-յան խումբ, բավականին հաջող Expert Armenia համանուն որտեղ այդ հարցերը ամենօրյա ռեժիմով ներկայացվում են։ Մարքեթինգի, փաթեթավորման, գրագետ կոմերցիայի ճիշտ տեսականում ամեն ինչի վերաբերյալ արտահանման խնդիրների եւ հնարավորությունների շփվում են հարյուրավոր արտահանողներ edge-ում ու այդ խմբում է էքսպերտ Հայաստան։ Եվ իհարկե պետության հետ էլ է կնարկում է image-ալոց ասեմ, որ եկոնոմիկայի նախարարությունից բազմաթիվ պաշտոնյաներ, այդվում փողնախարարներ, էքսպերտ Արմենիա խմբում կան, բավականին ակտիվ են եւ շատ կարեւոր է, որ մեր հարթակը կապող օղակ է մասնավորի եւ պետության միջեւ։ Այսինքն՝ միանգամից իրենց է քենց ներկայացնում patkan marmիներին, այլ ոչ թե միջնորդված, որըսի ժամանակ եlt տնտեսեք։ Միանգամից, ավել ասեմ, գրառումների ժամանակ նույնիսկ նախաձեռնությամեն արդzagankumen ու, ու ասենք շատ շատ գոհ ենք էկոնոմիկայի նախարարության հետ այդ հարթակի, այդ աշխատանքի։ Այսինքն ունենք լայն հնարավորություն արտահանման աշխարակրությունը մեծացնելու, բայց ունենք ներքին խնդիրներ, որոնք պետք է կարգավորվեն, որ հնարավոր լինի այդ ապրանքը դուրսանել, ինչպես պարոն Բաբանը Անտարադ... նշան հասցնելու։ Անցայերածի հնարավորություններ ունենք իրականում։ Անցայերածի Ուղղակի պետք է գրագետանենք ամեն ինչ, պետությունն էլ պետք է մասնակցի մակարդակի վրա, իր մակարդակի վրա հա խթանի, որเปզի արտահանումը առաջ շարժվի։ Այսօր եթե խոսանք պետական մասնակցության մասին, հա իմ անզնական կարծիքով ավելի շատ դեկլարացվում է արտահանումը ցավոք ծրտի կարևորությունը քան mm -hmm. իրականում գործնական քայլեր yeah, իրականացվում են yeah, ցավոք ծրտի ես համոզված եմ որ դա ժամանակավոր երևույթ է բայց դա այսօր կա օրինակ էկոնոմիկայի mm -hmm. նախարարության անձնակազմում չկա ոչ մի պաշտոնյա ոչ մի բազային ոչ մի վարչություն արտահանում կանոնով mm -hmm. ելçekի մասում արտահանման առանձին կառույցը երբ որ փակվեց տրատերը ոչ մի բան չբացվեց։ Կա ներդրումների աջակցման կենտրոն, որտեղ կա մի քանի աշխատող, որտեղ կա մի աշխատող, որտեղ իր այդ աշխատողի մի քանի գործառույթներից մեկը արտահանման քթանումն է։ Մի աշխատող իր, ասենք 20% ժամանակով։ Դա ասենք ինստուտումա ժամանակավոր երևույթ է, հա։ Ու այ այ հիշկի այո իհարկե 5-ը մենք ունենանք, այսպես ասած, Հայաստանի գլխավոր արտահանող կոչիչը։ Այո, իհարկե։ Աշտը լինի, ով լինի։ Հա, մենք կարող ենք համարել, որ դա տնտեսական նախարարն է, բայց ոչ, էլի։ Երբ պետության ղործարույթը ըստ ինձ, պետք է լինի այդ макроհակարդակի հետակերությունը ստեղծել դեպի արտահանում։ Տեսեք, եթե մենք հիմա թվարկենք 10 խոշորագույն հայ բիզնեսմեն, 10 խոշորագույն, ում մենք մտա բերում ենք։ Իրենց երևի 10% ն է արտահանում բիզնեսը։ 50% առավ դու է, 40% -ը վաճարկ է, ասենք արտադրություն է, ու ընդամենը 10% հաշվում եք, եթե հայաստանի գլխավոր խոշորագույն բիզնեսմենները, որոնք եղանակ են ստեղծում Հայաստանում, ընդամենը շատ քիչ արտադր, դա էլ դա էլ եր արդեն երկրի падկերն է։ Հաշվում եք, դա էլ երկրի падկերն է արդեն։ Զբաղված են, իսկ այդ խոշոր Ə, բաները, բիզնեսմենները ինչ որ զուգադիպությամբ համարվում դե են ամենամեծ ներկրողները Հայաստանում։ Ունեն իրանց եղանակ փոխող արևտրային ցանցերը, ներմուծում են, ներմուծում են, ներմուծում են ու նվաճառում են իրենց եղանակ փոխող արևտրային ցանցերում շատ խոշոր։ Բնականաբար այդ ապատկերը պետքա փոխվի։ Հայաստանի առաջին 10, 100, չգիտեմ, բիզնեսմենները Իրենց բիզնեսի 70-80%ը պետք է լինի արտահանման ուղված։ Կարող ենք այսպես։ Եվ պես... դա պետական ֆունկցիան է։ Կարող ենք այսպես բավարված ասել, դրամաշնոր, փուչուր, սենս, նենս, ինչ որ բան սովորած են, այ պետքա գլոբալ երկրի առումով աշխուժություն առաջացնեն։ ហարկային փոփոխությունները։ Այն այդ է իզում ասել, ինչը փոխի տիվ 1, ហարկային փոփոխություններ արտահանման ոլորտում։ Էթոլոգիայի վերաբերյալ ես չեմ հուշի բաց յուրաքանչյուր բիզնեսմեն պետք է հուշի իր հաշվապահը, հուշի իր կոմերսանտը, որ արտահանումը դարրել է շատ-շատ ավելի շատ, հետագիր, թեկուս հարկային տեսանկյունից։ Շատ ավելի հետագիր։ Իսկ մեր խոշոր բիզնեսմենները ներմուծումով են զբաղված, ներմուծում եւ վաճառք։ Դրա համար նույնիսկ հայ արտադրողը չի կարող մտնել արեվտային ցանցեր, նորմալ խացարբենիկով, նորմալ կարակով, նորմալ ինչ-որ այլ բաներով, որովհետեւ Ա, այդ ամեն ինչը այդ ներմուծողների կոմից խրախուսվում է։ Կելադաս, Կարող է այսօր հայկական արտադրողը խոշոր կարակի ցորան կառուցել եւ չկննել սպարման պրոցեսների հետ։ Կարող է, եթե այդ արտադրողը լինի հենց այդ ներմուծողը ամենախոշը։ Հասկանում եք, իսկ պեչի կարակի ցորան ստեղծել՝ գյուղատնտեսություն, կարելի է ներմուծել ու, ասենք, շատ լավ ապրել։ Այ այդ եղա պետական ֆունկցիա որը ինքը պետքա հարկային եւ վարչական այն մեխանիզմները գիրարի, որ բոլորը թողեն իրենց խաղային բիզնեսները, չգիտեմ, ինք ներմուծումը, վաճարկը եւ արտադրեն, վաճառեն ու իհարկե արտահան։ Այդ ժամանակ շատ բան կփոխվի։ Հետո իմիջան այսօր կառավարությունը կարող աճակցի այսօվացությամ արդեն ստեղծված կազմակերպությունների, որովհետեւ կա շատ շատ ը պրոդուկտներ, որոնք պետքի ներմուծել Հայաստան, պետքա փاگել իրանք ներմուծումը դեպի Հայաստան։ Նույն ձեվի է զտ export-ը ասեմ, այսօրվա դրությամբ կա, որքի եթե վեկանել ամենամեծ ծավալի զաճարվող ապրոդուկտը, դա տոմատի մածուկն է։ Եվ մենք այսօր ունենք Հայաստանում բոլորովին այն բազան, որը կարա արտադրի ու փագի հայաստանի պահանջարկը շատ է ասեմ մենք հենց այս տարի անցած տարի ստանդի անվտանգություն ենք դիմել այս հարցով որովհետեւ այսօր Հայաստանում վաճառվում է տոմատ մածուկով կոչող ապրանքը բայց դա տոմատի մածուկ չէ դա էլ հարցի մեզ կողմից Այո, մենք դիմել ենք այդ հարցով եւ մենք խնդրել ենք, որ այդ հարցով զբաղվեն, բայց հələոր մենք չունենք պատասխան ինչོས་ որևէ կայլ, իսկ դա մենակ կստիպի նրան, որ մենք արտադրենք ավելի շատ ու ավելի շատ աշխատանք ստանան, ու դա աշխատումը բոլոր էկոնոմիկայի պլաստերին Հայաստանում, որտեղ գյուղացի ծծած դա աշխատումը ոչ թե հարկային կոմպլեքսը։ Ա, հարցերը շատ էին մասնավորապես ճանապարհներն են հիմնականում թիվ 1 խնդիր նշում լաստանավի կարևորությունն է բարձրացվում հիմա ռուսական կողմը փորձում է արդեն լարսի իր հատվածը վերակառուցել ինչ է կարծում արդյոք ես վերակառուցման արդյունքում հնարավոր կհամարվի արտահանման ծավալները լավելի մեծացնել թողունակությունը պետք է մեծացվի սողունակությունը լարսում իհարկե մեծանա շատ լավ կլինի, սուղակի դեպի լարս ճանապարը շատ նեղ է։ Տեղեր կան, որ խցանումները հենց բուն իհարկե կօգնի, իհարկե։ Բայց էլեماس այն ամբիցիաները, որ ունի Հայաստանը արտահանման հետ կապված, այս ամբիցիաները մեկա այդ մի լարսի իրանք։ Ինչի լուծվի չի ու չէ կոխնի կլուցի բայց դա այլ եմ ասում մեր եթե մենք ուզում ենք նորմալ արտահանող հարուստ երկիր դառնակ որը կ արտադրի 3 միլիոնանոց շուկայում ու կվաճարի 6-7 10 միլիարդանոց ասենք բանով մոլորակوں որ միայն այդպես դու կարող ես աշխատա տեղ ստեղծել որ աշխատեն իրար չխանգարեն արտադրողները այլ դուրսը վաճարեն այդ վերին լարսի մոխնի բայց lastanavel petka lini depi parskastani komitsel inchor lutsumer petka i harke khtnek ot hazargatsnenk i vercho petakan khagakakanutyunne karevor nayev aystegh etakan khagakakanutyune i harke khndrem pavan babayan yethe duk unek lratsum inch ek okni el aveli artahanum metsatsnel hervit aveli heshd k tetsneq khntirnere idek vonds yerevi Երևի ավացինք հենց շատ խնդիրներ կա, բայց մեզի էլ պետքա թাজা եւ հետաքրքիր որ, ապրանքներ, որոնք որոնց համար տեղ կտնենք ռուսական շուկայում ու ոչ միայն ռուսական շուկայա։ Մեզի որտեւ մենք այս օդերությամբ ունենք շատ քիչ ապրանք, քիչ արտադրանք Հայաստանից, որը կարելիավաճառել էքսպորտին։ Դրա համարիքքան շատ մեզ ասանք, այդքան կզարգանանք եւ այդքան ավելի լավ կլինի բոլորի համար։ Շնորհակալություն որ ժամանակ գտաք ինձ հարցերին պատասխանել։ Մեր ունկնդիրներին հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին Արմտոрг ընկերության գլխավոր տնօրեն Ալեքսանդր Բաբայանը եւ Eksport Armenia փորձագետների ասոցիացիայի համահիմնադիր Էմիլ Ստեփանյանը ստուդիայում մեր Հասմիկ Մարտիրոսյանից տեսություն։